2014 թվականին մայրաքաղաքում իրականացված աշխատանքների, նոր ծրագրերի եւ բարեփոխումների մասին մենք առիթ ունեցել ենք խոսելու։ Օրերս Ստեփանակերտի քաղաքապետարանում առիթ ընձեռվեց ամփոփել անցյալ տարվա կատարված աշխատանքը ոլորտի պատասխանատուների անմիջական մասնակցությամբ, լսել գնահատականներ երկրի նախագահի կողմից եւ սահմանել առաջնահերթությունները հաշվի առնելով առաջադրվող պահանջները։ Քաղաքապետ Սուրեն Գրիգորյանի խոսքով հաշվետու ժամանակաշրջանում քաղաքապետարանի կողմից իրականացվող գործունեությունն ուղղված է եղել բնակչության բարեկեցության բարելավման նպատակով համայնքային նշանակության հարցերի լուծմանը եւ համայնքի սեփականության տնօրինմանը։ Շինարարություն, բարեկարգում, խաղահրապարակների կառուցում, կանաչապատում, բնակարանների վերանորոգում, այս եւ բազմաթիվ այլ գործառույթները, որ քաղաքային իշխանությունները իրականացրել են նախորդ տարում, հնարավոր դարձան թե համայնքային միջոցների, թե մասնավոր ներդրումների հաշվին։ 2014 թվականին բոլոր ուղղություններով իրականացված կապիտալ շինարարությունների ծրագրերի ընդհանուր արժեքը կազմել է մոտ 4,950,000,000 դրամ։ Այդ ներդրումները իրոք օրգանիզմ նշանակություն են ունեցել մայրաքաղաքի տնտեսության համար, որիշ նորի միշար բնակավարներում, այդ թվում և առաջնային հանդիսացող սոցիալական ոլորտում դրական արդյունքներ են արձանագրվել։ 2014 թվականին շարունակվել են քաղաքի փողոցների բարեկարգման ու կառուցապատմանը, ջրամատակարարման ապահովման ուղված ծավալուն աշխատանքները, իրականացվել տարբեր ծրագրեր։ Շահագործման են հանձնվել մի շարք բնակելի շենքեր, կրթամշակութային և կենսական նշանակության շինություններ։ Բնակարանային խնդիրը մայրաքաղաքում շարունակում է առաջնահերթ մնալ։ Անդրադառնալով բնակ շահագործման տնտեսություն ընկերության գործունեությանը, քաղաքապետը ներկաների ուշադրությունը հրավիրեց հատկապես այն փաստի վրա, որ որոշ անբարեխիղճ քաղաքացիներ առհասարակ հրաժարվում են պայմանագրեր կնքել ընկերության հետ, որի պատճառով չի հաջողվում լիարժեք իրականացնել լիազորությունները։ Մատուցված ծառայությունների դիմաց հավաքագրված գումարները հիմնականում ուղղվում են բակային հավաքարարների աշխատավարձերի վճարմանը, ինչը պետբյուջեից ֆինանսավորվում է ընդամենը 15% չափով։ Բարձրագույն նման գետը բնակ շահագործման տնտեսությունը պայմանագրի է կնքում բազմաբնակարան շինքերի բնակիչների հետ սպասարկման համար այդ շինքերի։ Սպասարկում ասելով մենք օրինքով սահմանադրվող հաշվում ենք բազմաբնակարան շինքի տանիքը, նկուղը, շքամուտքը, ծխնելուզների մաքրման աշխատանքները եւ այլն։ Եվ կառավարության համապատասխան որոշմամբ բազմաբնակարան շինքի պատից 1.5 մետր հեռավորությամբ այդ մայրից։ Ցավոք սրտի այս հավաքագրած գումարները մենք բնակ շահագործման տնտեսությունը ստիպված լինում վճարել բակ հավաքող բանվորներին, որը անհասկանալի պատճառով տարիներ առաջ ամբի սանմակրում ընկերության բանվորները, որոնք մաքրում են քաղաքի փողոցները, իսկ բակերը այնպես է ստացվել, որ բնակ շահագործման տնտեսության հաստիքացուցակում են հայտնվել։ Ստացվում է այնպես, որ այդ գումարները բնակ շահագործման տնտեսությունը հավաքագրում է բնակիչներից տվյալ շենքի հոգսերը հոգալու համար, վճարում են ուրեմն հավաքարանի, բակերի հավաքարանի։ Մենք 2 անգամ փորձ ենք արել պետական բյուջեի պաշտպանության ժամանակ այս հարցը ցավոք սրտի չի հարվում։ Այդ սպացում է այնպես, որ բակերը հավաքում են ոչ ամեն օր, 2 օրում է, առանձին տեղերում 3 օրում է, և այդ հասնիկները բավարար չէ։ Ընկերության տնօրենը իր հերթի մատնանշեց այն խնդիրները, որոնք խոչընդոտում են իրենց վերապահված գործառույթների լիարժեք կատարմանը։ Բնակ շահագործման տնտեսության տնօրեն Արմեն Ավակյանը բարձրաձայնեց մայրաքաղաքում ժամկետած վերելակների խնդրի մասին, որոնց մի մասի կիրառումը խոչընդոտում է անվտանգության նորմերին, իսկ այն, որ վերելակների սպասարկումը արդեն որքան ժամանակ է իրականացվում է հայաստանյան ընկերության կողմից, երկրի նախագահը անընդունելի համարեց։ Քաղաքապետ Սուրեն Գրիգորյանի կողմից կարևորվեց նաև մայրաքաղաքի ջեռուցման հարցը։ Հաշվի առնելով վերջին տարիների բնակլիմայական պայմանները, ինչպես նաև ելնելով ջեռուցման արդյունավետությունը բարձրացնելու անհրաժեշտությունից, առաջարկություն է ներկայացվել ԼՂ կառավարություն ջեռուցման ժամանակաշրջանը Ստեփանակերտ քաղաքում 120 օրից դարձնել 150 օր։ Այս պարագայում, եթե պետական հիմնարկները սկսում ենք միացնել էլեկտրասարքերը, ուսումնական հաստատություններով դոկումենտներին, այս հնարավորությունը նույնպես չկա, ենթադրում է նրան, որ ահագին մենք էլեկտրաէներգիայի երկծախսենք ցանոթ չհաշվարդակ հիվանդությունները և դրանց հետևանքով առողջապահության կողմից ծախսվող գումարները։ Նույնպես Շուշի քաղաքում 150 օր է, Ստեփանակերտը շատ մոտ է Շուշին, ուզենք որպեսզի 100 տարվա բյուջե նախատեսենք այլ 150, մենք ցույց ենք ճիշտ նախատեսել 120 օր, եթե հնարավորություն ունենք, ընդ
բայց ամեն տարի մենք երկտասին ցույց տալիս այդ 5 տարիների ընթացքում այս օրերի բավարարության բաժանում։ Գնահատականներ հնչեցին մայրաքաղաքի կանաչապատման, կանաչ գոտիների ավելացման, մշտական խմելու ջրի ապահովման, ջրահեռացման, քաղաքի լուսավորության, տրանսպորտի եւ այլ հարցերի շուրջ։ Ինչ վերաբերում է տրանսպորտի ոլորտում երթուղային ավտոբուսների սպասարկման ոլորտին, երկրի նախագահի կողմից կոնկրետ խնդիրներ առաջադրվեցին Ստեփանակերտ Սերվիս ընկերության ղեկավարին։ Այդ ուղղությամբ լուրջ բարեփոխումներ իրականացնելու պահանջով։ Եվ մեզ չի հաջողվել ապահովել բնակության տրանսպորտային սպասարկման պատշաճ մակարդակ։ Դրա հիմնական պատճառները անհրաժեշտ քանակությամբ ավտոբուսների բացակայությունը։ Այսօր գործում է 35 ավտոբուս, այն դեպքում երբ պահանջում է 45-ը։ Փոխադրող ընկերությունների կողմից երթուղիներով շարժականների աշխատանքների գրաֆիկների հաջողակի կարգումները, բնակչության սպասարկման պատշաճ մակարդակի բացակայությունը։ Քաղաքապետի խոսքով դեռևս լիարժեք համալրված չէ մայրաքաղաքի ավտոբուսային հավաքակազմը։ Հաշմանդամների տրանսպորտային սպասարկման մակարդակը շարունակում է ցածր մնալ։ Փոխադրումների կազմակերպման գործընթացում անհրաժեշտ է ուժեղացնել տրանսպորտային օրենսդրության պահանջների կատարման վերահսկողությունը, հաստատված չվածուցակների պահանջների կատարման, երթուղու ուղեգծի ինքնակամ շեղումների, ավտովարորդների հարգալից վերաբերմունքի եւ ուղևորների անվտանգ սպասարկման վերաբերյալ։ Պետք է արձանագրել, որ դեռևս մեզ չի հաջողվել ապահովել բնակության տրանսպորտային սպասարկման պատշաճ մակարդակ, նշել է քաղաքապետը։ Երկրի ղեկավարը քաղաքային իշխանությունների կողմից իրականացվող գործունեության հարցում կարևորեց սկզբունքի առկայությունը, քաղաքացու հետ վստահության վրա հիմնված հարաբերությունների ստեղծումն ու այն, որ միայն երկուստեք բարձր պատասխանատվության գիտակցման պարագայում կարելի է ակնկալել շոշափելի արդյունքներ։ Ունենք արդեն իսկ արձանագրած հաջողություններ։ Այն բացերը, որոնք ուղեկցում են մեզ, դրանք և շտկելի են, և լուծելի են։ Մեզ անհրաժեշտ է առանց հապաղելու փոխել մեր վերաբերմունքը այդ սկզբունքի գործադրման հետ կապված, որտեղ համար մեկ պահանջը այսօր քաղաքապետարանի աշխատանքների հետ կապված այդ սկզբունքի բացակայությունն է, լայն առումով սկզբունքի բացակայությունը։ Եվ այդ ոճը, այդ գործելաոճը գործադրելով, մենք մյուս անգամ հանդիպելուց համոզված եմ, խոսելու ենք ավելի մեծ նվաճումների եւ ձեռբերումների մասին։ Եվ ներուժը ընդհանուր առմամբ քաղաքապետարանի բավարար է այդ առաջադրանքները կատարելու համար։ Ընդհանուր աշխատանքներից առանձնացնելով բնակարանաշինությունը, քաղաքի ճարտարապետական տեսքի հանդեպ սրտացավ եւ խիստ վերաբերմունքը, քաղաքի գլխավոր հատակագծի անհրաժեշտությունն ու քաղաքում սանիտարահիգիենիկ պայմանների պահպանումը հանրապետության նախագահ քաղաքապետարանի 2014-ի գործունեությունը ընդհանուր առմամբ գնահատեց բավարար, ակնկալելով մատնանշված խնդիրների լուծումը։ 2015 թվականին մենք ունենք մի շարք կարևոր համազգային եւ համապետական միջոցառումներ, որոնց պատշաճ իրականացումը մեծապես կախված է լինելու նաև Ստեփանակերտի քաղաքապետարանի աշխատանքներից։ Խոսքը վերաբերում է մեծ եղերնի 100-երորդ տարելիցին եւ 2-րդ աշխարհամարտում տարած հաղթանակի 70-երորդ տարեդարձին նվիրված միջոցառումներին։ Պետք է ամեն ինչ անել, որպեսզի նախատեսված բոլոր ծրագրերն անցկացվեն բարձր մակարդակով։ Այս տարի մեր հանրապետությունում տեղի ունենալու խորհրդարանական և տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Այստեղ ևս ձեռլիազորությունների սահմաններում պետք է իրականացնել բոլոր անհրաժեշտ աշխատանքները, որպեսզի ընտրություններն անցնեն պատշաճ մակարդակով։ Համոզված եմ, որ Ստեփանակերտի քաղաքապետարանն ունի համապատասխան ներուժ և հաստատակամություն մայրաքաղաքի առջև ծառացած խնդիրներն արդյունավետորեն լուծելու համար։ Պետությունն էլ իր հերթին կանի հնարավորը ձեզ սատարելու և աջակցելու ուղղությամբ։ Ոլորտի պատասխանատուներին հնարավորություն տրվեց բարձրաձայնել խնդրահարույց թեմաներ, խոսել արդյունավետ աշխատանքին խոչընդոտող օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառների մասին, նաև աշխատանքային և միաժամանակ ջերմ մթնոլորտում քննարկել հարցեր, որոնք կնպաստեն մեր ընդհանուր բնակավայրի, Ստեփանակերտի բարեկեցիկ և ապահով ապագային։